Ողջույն, սիրելիներս։ Այս տեսանյութում գեղեցկության մասին լուսնային օրացույցն է հունիս ամսվա համար։ Խնդրում եմ անպայման նայել լուսնային օրերի ժամերը։ Նայեք լուսնային օրը ոչ ժամին է սկսում և ոչ ժամին ավարտվում, նոր հետո կատարեք այդ գործողությունը։ Այս տեսանյութում կլինի մազերը կտրելու վերաբերյալ, ներկելու, էպիլացիա և այլն։ Ամբողջ այն թեմաների մասին, որ ես կխոսեմ, դրանք կլինեն ներքևում, հա, բոլորի ժամերը ներքևում գրված կլինեն։ Եվ իհարկե ես միայն կնշեմ բարենպաստ ժամանակը, ըստ օրերի և ըստ լուսնային օրերի։ Դուք միայն պետք է նայեք լուսնային օրը, որ ժամին է սկսում, և դուք արդեն ձեր գործողությունն անեք։ Եվ այսպես մազերը կտրելու համար բարենպաստ ժամանակն է հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 4-ը, լուսնային 17-րդ օրը, հունիսի 22-ը, լուսնային 5-րդ օրը, հունիսի 28-ը, լուսնային 11-րդ օրը և հունիսի 30-ը, լուսնային 13-րդ օրը։ Լավ օրեր են մազերը կտրելու համար հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 13-ը, լուսնային 26-րդ օրը և հունիսի 19-ը, լուսնային 3-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, որ ցանկանաք եւ կտրել եւ ոչ, հունիսի 5-ը, լուսնային 18-րդ օրը, հունիսի 17-ին, լուսնային 30-րդ օրը, հունիսի 24-ին, լուսնային 7-րդ օրը եւ հունիսի 29-ին, լուսնային 12-րդ օրը։ Մազերի ներկման համար ամենաբարենպաստ օրերն են հունիսի 3-ը, լուսնային 16-րդ օրը, հունիսի 4-ը, լուսնային 17-րդ օրը, հունիսի 6-ը, լուսնային 19-րդ օրը, հունիսի 11-ին, լուսնային 24-րդ օրը, հունիսի 15-ին, լուսնային 28-րդ օրը, հունիսի 19-ին, 20-ին և 21-ին, լուսնային 2-րդ, 3-րդ և 4-րդ օրերը, հունիսի 27-ին, լուսնային 10-րդ օրը և հունիսի 30-ին, լուսնային 13-րդ օրը։ Լավ օրեր են մազերը ներկելու համար հունիսի 7-ը, լուսնային 20-րդ օրը, հունիսի 13-ը, լուսնային 26-րդ օրը, հունիսի 16 և 17-ը, լուսնային 29-ը և 30-րդ օրերը, հունիսի 22-ին, լուսնային 5-րդ օրը և հունիսի 25-ին, լուսնային 8-րդ օրը, հունիսի 26-ին, լուսնային 9-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են մազերը ներկելու համար հունիսի 1-ը, 2-ը, լուսնային 14 և 15-րդ օրերը, հունիսի 5-ը, լուսնային 18-րդ օրը, հունիսի 9-ը, լուսնային 22-րդ օրը, հունիսի 12-ը, լուսնային 25-րդ օրը, հունիսի 14-ին, լուսնային 27-րդ օրը, հունիսի 18-ին, լուսնային 1-ին օրը, հունիսի 28-ին, լուսնային 11-րդ օրը։ Լուսնային բարենպաստ օրերը մազահեռացման համար։ Սա դեպիլացիայի մասին է խոսքը, նաև առանձին կխոսեմ շուխարինգի մասին, հա, ինչպես որ մյուսով պետք է հանեք։ Եվ իհարկե դեպիլացիայի համար բարենպաստ օրերն են հունիսի 11-ը, լուսնային 24-րդ օրը, հունիսի 12-ը, լուսնային 25-րդ օրը, հունիսի 26-ը, լուսնային 9-րդ օրը։ Լավ օրեր են հունիսի 3-ը, լուսնային 16-րդ օրը, հունիսի 5-ը, 6-ը, լուսնային 18-րդ և 19-րդ օրերը, հունիսի 8, 9, 10, լուսնային 21-րդ, 22 և 23-րդ օրերը, հունիսի 13-ին, լուսնային 26-րդ օրը, հունիսի 19-ին, լուսնային 12-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են մազահեռացման համար հունիսի 14-ը, 15, 16, 17-ը, դա լուսնային 27-րդ, 28, 29, 30-րդ օրերն են, հունիսի 19-ը, լուսնային 2-րդ օրը, հունիսի 21-ից մինչև 25-ը, 21, 22, 23, 24 և 25-րդ օրերը, լուսնային 4-րդ, 5-րդ, 6-րդ, 7-րդ և 8-րդ օրերը։ Խնդրում եմ ժամերին անպայման ուշադրություն դարձրեք, լուսնային օրերը անպայման նայեք։ Բարենպաստ օրերը հոնքերի և թարթիչների շտկման համար։ Դրանք են հունիսի 4-ի և հունիսի 5-ը, լուսնային 17 և 18-րդ օրերը, հունիսի 13-ը, լուսնային 26-րդ օրը, հունիսի 23-ը, լուսնային 6-րդ օրը։ Լավ օրեր են հոնքերի և թարթիչների շտկման համար։
հունիսի 3-ը, լուսնային 16-րդ օրը, հունիսի 6-ը, լուսնային 19-րդ օրը, հունիսի 15-ը, լուսնային 28-րդ օրը, հունիսի 18 եւ 19-ը, լուսնային 1-ին եւ 2-րդ օրերը, հունիսի 21-ին, 22-ին, լուսնային 4-րդ եւ 5-րդ օրերը, հունիսի 25-ին, լուսնային 8-րդ օրը, հունիսի 27-ին, լուսնային 10-րդ օրը եւ հունիսի 30-ին, լուսնային 13-րդ օրը։ Չեզոք օրեր են, որոնք որ կարող եք անել եւ ոչ։ Հունիսի 7-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 11-ը, լուսնային 24-րդ օրը, հունիսի 14-ը, լուսնային 27-րդ օրը, հունիսի 17-ը, լուսնային 30 օրը, եւ հունիսի 24-ը, լուսնային 7-րդ օրը եւ հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Եվ իհարկե մազահեռացման մեկ այլ տարբերակը, հա, շուքարինգը, որով որ կարող եք դուք, հա, նաև անել տանը, որպեսի ոչ կապտի, ոչ մազերը ճիշտ աճեն։ Այդ դեպքում բարենպաստ օրերն են հունիսի 15, 16, 17, 18, 19, 20, 21 եւ 22-ը։ Հետևաբար լուսնային 28-րդ, 29-ը, 30, առաջին, երկրորդ, 3-րդ, 4-րդ եւ 5-րդ օրերը։ Լավ օրեր են մազահեռացման համար, իհարկե շուքարինգով, հունիսի 23-ը, լուսնային 6-րդ օրը եւ չեզոք օրերն են, հունիսի 3-ը, 4-ը, 5-ը, 6-ը, լուսնային 16, 17, 18, 19-րդ օրերը, հունիսի 14-ը, լուսնային 27-րդ օրը, հունիսի 24, 25, 26, 27 եւ 28-ին, լուսնային 7-րդ, 8-րդ, 9-րդ, 10-րդ եւ 11-րդ օրերը։ Խալերի հեռացման համար բարենպաստ օրերն են։ Ամենաբարենպաստ օրերը դա հունիսի 4-ն է, լուսնային 17-րդ օրը, հունիսի 14, 15, 16, 17-ը, լուսնային 27, 28, 29, 30-րդ օրերը, հունիսի 26-ին, լուսնային 9-րդ օրը եւ հունիսի 30-ը, լուսնային 13-րդ օրը, ներեցեք։ Եվ լավ օրեր են խալերը հեռացման համար։ Հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 3-ը, լուսնային 16-րդ օրը, հունիսի 6-ը, լուսնային 19-րդ օրը, հունիսի 11-ը, լուսնային 24-րդ օրը, հունիսի 19-ը, լուսնային 2-րդ օրը, հունիսի 22-ը, լուսնային 5-րդ օրը, հունիսի 27-ը, լուսնային 10-րդ օրը, հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Եվ չեզոք օրեր են, որպեսզի հեռացնեք խալերը։ Խնդրում եմ ժամերին եւ հա անպայման ուշադրություն դարձեք, որովհետեւ սա խաղալիք չէ, առավել եւս խալերի մասին է խոսքը։ Հունիսի 8-ը, լուսնային 21-րդ օրը, հունիսի 10-ը, լուսնային 23-րդ օրը, հունիսի 13-ը, լուսնային 26-րդ օրը եւ հունիսի 21-ը, լուսնային 4-րդ օրը։ Ականջները ծակելու համար բարենպաստ օրերը։ Ամենաբարենպաստ օրերն են հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 6-ը, նայեցեք, լուսնային 19-րդ օրը, հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Լավ օրեր են ականջները ծակելու համար հունիսի 9-ը, լուսնային 22-րդ օրը, հունիսի 14-ը, լուսնային 27-րդ օրը, հունիսի 17-ը, լուսնային 30-րդ օրը, հունիսի 18-ը, լուսնային 1-ին օրը, հունիսի 30-ին, լուսնային 13-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրեր են ծակելու համար հունիսի 2-ը, լուսնային 15-րդ օրը, հունիսի 11-ը, լուսնային 24-րդ օրը, հունիսի 15-ը, լուսնային 28-րդ օրը, հունիսի 23-ը, լուսնային 6-րդ օրը, հունիսի 26-ը, լուսնային 9-րդ օրը, հունիսի 27-ը, լուսնային 10-րդ օրը եւ հունիսի 28-ը, լուսնային 11-րդ օրը։ Դեմքի մաքրման համար ամենաբարենպաստ օրերն են։ Հունիսի 14-ը, լուսնային 27-րդ օրը, հունիսի 16-ը, լուսնային 29-րդ օրը, հունիսի 20-ը, լուսնային 3-րդ օրը, հունիսի 27-ը, լուսնային 10-րդ օրը եւ հունիսի 29-ը, լուսնային 12-րդ օրը։ Լավ օրեր են դեմքի մաքրման համար հունիսի 1-ը, լուսնային 14-րդ օրը, հունիսի 6-ը, 7-ը, 8-ը, լուսնային 19-րդ, 20 եւ 21-րդ օրերը, հունիսի 12-ը, լուսնային 25-րդ օրը, հունիսի 23-ը, լուսնային 6-րդ օրը եւ հունիսի 25-ը, լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրեր են, որպեսի դեմքը մաքրեք, հունիսի 9-ը եւ հունիսի 10-ը, լուսնային 22 եւ 23-րդ օրերը,
Հունիսի 17-ը եւ 18-ը լուսնային 30 եւ առաջին օրերը, առաջին լուսնային օրերը սովորաբար շատ կարճ են տևում։ Հունիսի 21-ը լուսնային 4-րդ օրը եւ հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը։ Ովքեր սիրում են դաջվածքներ անել, ապա բարենպաստ օրերն են։ Հունիսի 6-ը եւ 7-ը լուսնային 19-րդ եւ 20-րդ օրերը, հունիսի 15-ը լուսնային 28-րդ օրը, հունիսի 22-ը լուսնային 5-րդ օրը, հունիսի 24-ը լուսնային 7-րդ օրը եւ հունիսի 28-ը լուսնային 11-րդ օրը։ Լավ օրեր են դաջվածք անելու համար։ Հունիսի 2-ը, 3-ը, 4-ը լուսնային 15-րդ, 16-րդ եւ 17-րդ օրը, հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 25-26 լուսնային 8-րդ եւ 9-րդ օրերը, հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Եվ իհարկե չեզոք օրերն են դաջված կանելու համար։ Հունիսի 5-ը լուսնային 18-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 13-ը լուսնային 26-րդ օրը, հունիսի 14-ը լուսնային 27-րդ օրը, հունիսի 20-ը լուսնային 3-րդ օրը, հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը եւ հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Պեդիկյուրի համար լավագույն եւ բարենպաստ օրերն են հունիսի 6-ը լուսնային 19-րդ օրը, հունիսի 11-ը լուսնային 24-րդ օրը, հունիսի 19-ը լուսնային 3-րդ օրը, հունիսի 27-ը լուսնային 10-րդ օրը, հունիսի 30-ը լուսնային 13-րդ օրը։ Լավ օրեր են պեդիկյուրի համար հունիսի 3-ը լուսնային 16-րդ օրը, հունիսի 13, 14 եւ 15 օրերը լուսնային 26, 27 եւ 28-րդ օրը, հունիսի 17-ը լուսնային 30-րդ օրը, հունիսի 23-ը լուսնային 6-րդ օրը եւ հունիսի 29-ը լուսնային 12-րդ օրը։ Չեզոք օրեր են, որպեսզի կատարեք պեդիկյուր։ Հունիսի 8-ը լուսնային 21-րդ օրը, հունիսի 10-ը լուսնային 23-րդ օրը, հունիսի 26-ը լուսնային 4-րդ օրը, հունիսի 26-ը լուսնային 9-րդ օրը։ Խնդրում եմ պարտադիր եւս մեկ անգամ եմ շեշտում, որ պարտադիր նայեք լուսնային օրերը երբ են սկսվում։ Այսքան է սիրելիներս, հետևեք լուսնային օրերին եւ իհարկե կատարեք ձեր գործունեությունը ճիշտ։